Ավելի ընդլայն 6-7 կուսակցությունների շարքը և ձևավորեց հայրենիքի փրկության խորհուրդ, որոշում կայացվեց խորհրդի կողմից առաջադրել Վազգեն Մանուկյանի թեկնածությունը շատ պարզ պատճառով. Վազգեն Մանուկյանը ունի այն փորձառությունը, Վազգեն Մանուկյանը ունի այն անցած ճանապարհը, որ այսօր այս դժվար պահին մենք որոշում ենք կայացրել, առաջադրենք Վազգեն Մանուկյանին որպես վարչապետ ընտրվելու դեպքում կասեցնելու է իր կուսակցական պատկանելիությունը, գործունեությունը, լինելու է ապա կուսակցական վարչապետ և որոշակի ժամանակ անց պարտավորվելու է անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որին ինքը չի մասնակցելու և չի աջակցելու որևէ քաղաքական ուժի։ Դա հիմնական այն պատճառներից էր, որոնք մեզ թույլ տվեց որոշում կայացնել և առաջադրել Վազգեն Մանուկյանի թեկնածությունը։